Հյուսիսային Պողոտայում ամեն ինչ խոսում է նախատոնական Երևանի մասին։ Դեկտեմբերի 5-ին այստեղ տրվեց ավանդական դարձած Սուրբ Ծննդյան տոնավաճարի մեկնարկը։ Բացման պատիվն էլ վերապահվեց Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուրքեսյանին և մանկական Եվրատեսիլ միջազգային երկի 2015 թվականի մրցույթում երկրորդ տեղը զբաղեցրած փոքրիկ Միկային, ով ավելի ուշ նաև ելույթ ունեցավ իր Եվրատեսիլյան երգով։ Նման տոնավաճառները 4 տարին անընդմեջ կազմակերպվում են Երևանի քաղաքապետարանի և Պասկալ և Դիոդատո կազմակերպության հետ համատեղ, ու այդ առումով Երևանի քաղաքապետարան մասնավոր հատված համագործակցության լավագույն օրինակներից են։ Այս միջոցառումը գործում է արդեն 4-րդ տարի և շատ գեղեցիկ լավ ընկալում և ընդունելություն ունի մեր քաղաքացիների կողմից։ Երևան քաղաքին մթնոլորտ է հաղորդում։ Այստեղ շատ ավելի կան ուրեմն ապրանքատեսակներ, որ անհամեմատ ավելի էժան են, որովհետև շատ հաճախ իրենք արտադրողներն են ներկայացնում կամ այն ձեռքի աշխատանքները, ովքեր հնարավորություն ունեն վերջապես նաև ներկայացնելու իրենց աշխատանքները մեր քաղաքացիներին, և այս առումով շատ կարծում եմ հատկանշական է, իսկ ինքը նախ և առաջ իհարկե տրամադրությանն է միտված։ Թվով 32 ինքնատիպ տաղավար տնակներում կներկայացվեն Ամանորի և Սուրբ Ծննդյան խորհրդանիշեր, տոնական զարդեր և հուշանվերներ, հրուշակեղեն, անուշահամ չրեր և ընդհանրապես քաղցրավենիքի մեծ տեսականի։ Մենք մաքուր արտադրանք ենք վաճառում ու աշխատում ենք ինչքան հնարավոր է էկոլոգիապես մաքուր արտադրանք երեխաներին մատուցենք։ Իսկ նման տոնավաճառը մի տեղ է, որտեղ յուրաքանչյուրը կարա ձեռք բերի իր ցանկացած իր ամանորի հետ կապված։ Կերամիկական աշխատանքներ, փայտագործ աշխատանքներ, ձեռագործ այսպես է, և ասեղնագործ, ամենատարբեր տեսակի աշխատանքներ են այստեղ։ Տաղավարներից մեկում տակ գինիել էր վաճառվում, որի հյուրասիրությունից Երևանի քաղաքապետի տեղակալը չհրաժարվեց, քանի որ նաև ցրտաշունչ եղանակ էր։ Արամ Սուրքեսյանը հետո նաև շրջեց տոնական ձևավորված տաղավարներում, զրուցեց մասնավոր ընկերությունների ներկայացուցիչների հետ ու նաև տաղավարներից մեկից գնումներ կատարեց։ Հերթական անգամ այս ձևաչափով տոնական գնումներ կատարելու ընձեռաց հնարավորությունը ուրախացրել էր նաև պատահական անցորդներին։ Շատ ողջունելի է նման տոնավաճառ քաղաքում ունենալը, ավելի հաճելի է այսպես մանգալ, 4 տարի էլ մասնակցել ենք, շվեց հաճիքով գալիս մասնակցում ենք։ Տոնավաճառը կգործի մինչև հունվարի 6-ը, ամեն օր 13-ից 22:00-ին։